Խմբակցության անունից ելույթ կունենա Քրիստինե Վարդանյանը։ Համեցեք։ Խնդրում եմ մենակ ինչքան ձեզ ժամանակ եք տվել, Չէ, ինձ ընդհատում էին, եթե ձեզ էլ ընդհատեն, ես ժամանակ կավելացնեմ։ Ելույթ ունեցեք, խնդրեմ։ Նախ կարծում եմ երկրորդ ելույթը գուցե չերիքի, խնդրում եմ, որ բանը նախագահությունը ապահովի այնքան ժամանակ, ինչքան իրա համար։ Հայտարարությունը պիտի կարդամ, այս թեման ավարտենք, էլի։ Պատմական փաստ է, Ռուբեն Ռուբինյանը կարդաց այն հայտարարության վերջը, որտեղ տենց էլ դեմ ենք անկախությանը ձևակերպում, մենք չհանդիպեցինք, դրա համար ձեր սրտերը հերքելուց ավելի հեշտ բան չկա, ես կարդամ այդ հայտարարության սկիզբը։ 1988 թվական, երբ որ ցույցեր էին տեղի ունենում, որն էր Դաշնակցության պահանջը։ Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի հայության տագնապը ծանրակշիռ տարողություն ստացած է եւ դարձած է տագնապը ողջ հայության՝ ի մայր Հայաստան եւ ի սփիւռս աշխարհի։ Հայ ազգային քաղաքական երեք կուսակցություններս սկզբեն ի վեր սերտ հետեւողականությամբ մեր ամենօրյա մտահոգությունների առարկա ըրած ենք այս տագնապը եւ միասնական կեցվածքով մեկեն ավելի անգամներ համասփյուռքյան չափանիշներով արտահայտած մեր ամբողջական եւ անվերապահ զորակցությունը Ղարաբաղի եւ Հայաստանի ժողովրդին եւ անոր արդար դատին, որուն վերջնական լուծումը կտեսնենք Լեռնային Ղարաբաղի միացումը Խորհրդային Հայաստանին։ ՔՊ-ն երեք կուսակցությունների դիրքորոշումը, որը ասում էր Ղարաբաղը պիտի միացվի Հայաստանին, ներկայացնում է որպես Հայաստանի անկախությանը դեմ դիրքորոշում։ 88 թվին դուք պատկերացնում եք, ես 10 րոպեանոց ելույթներին էլ կանադառնամ, բայց որ այս ստերը մեկ ընդ միշտ բան անենք։ Ես հիմա ներկայացնում եմ երեք նկար Դաշնակցության պաշտոնաթերթից 1991 թվական սեպտեմբերի 20։ Այո անկախությանը։ Այո անկախությանը, պաշտոնական պաստառը 1991 թվականի քարոզչական բանի, եւ ներկայացնում եմ Հրայր Մարուխյանի հոդվածը, ուսանողական, երիտասարդական միությունների պաշտոնական հայտարարությունները չեմ ներկայացնում։ Հրայր Մարուխյանի հոդվածը Երկիր օրաթերթի, որը պաշտոնաթերթն է, 20 սեպտեմբեր 1991 թվական, վերնագրված «Այո անկախությանը»։ Ու ինչ է ասում Մարուխյանը։ 10 րոպեանոց ելույթներին կանադառնամ։ Ձեզ ոչ ոք չէր ընդհատում, ի տարբերություն իմ ելույթի, երբ որ ինձ ընդհատում էին, ավարտվեց ձեր ժամանակը։ Մնացածը Հրայր Մարուխյանի ելույթը «Այո անկախությանը» սեպտեմբերի 20-ին 1991-ի կկարդամ 10 րոպեանոց ելույթներին։ ՔՊ-ի ստերը հերքելուց հեշտ բան չկա։ Ասում է, բան, «Այո անկախությանը» ասել է 91 թվականի սեպտեմբերի 21-ին, հա, հանրաքվեից 20-ին, հա, լավ, լավ, լավ։